Արդեն մի քանի օր է հայկական մամուլում ակտիվորեն տարածվում է դերասան ամուսիններ Կարեն Հովհաննիսյանի և Մանե Հակոբյանի ամուսնալուծության մասին տեղեկությունը։ Այս մասին Կարեն Հովհաննիսյանը հարցազրույցներից մեկի ժամանակ խոստովանեց, նշելով, որ արդեն մեկ ամիս է, ինչ իրենք կայացրել են տվյալ որոշումը՝ միմյանց հետ այլևս ամուսիններ չլինելու։ Զույգն ունի դուստր, փոքրիկ Նանեն։ Մանե Հակոբյանը ոչ մի կերպ չի արձագանքել իր ամուսնու սկանդալային հայտարարությանը, փոխարենը շարունակում է մեծ ակտիվություն ցուցաբերել ինստագրամյան հարթակում, որտեղ էլ երեկ հրապարակում է արել՝ ցույց տալով Wildberries-ից պատվիրած լույսը, որը փորձարկել է։ «Ռետինոլից ստացած այրվածքներս էլ դեռ ուժի մեջ են», գրել է Մանե Հակոբյանը։ Դե իսկ այսօր հրապարակում է արել, գրելով. «Ժպտալս հաշիվ չի, սառած է»։ Դերասանուհին այս կերպ փորձում է իր ակտիվությունը պահպանել ինստագրամյան հարթակում, սակայն որևէ կերպ չի արձագանքում ամուսնու սկանդալային հայտարարությանը։ Նշենք, որ այս լուրից հետո համացանցում իսկական իրարանցում էր առաջացել, մարդիկ չէին կարողանում հավատալ ու հասկանալ, թե ինչը կարող է պատճառ լինել այս գեղեցիկ սիրո պատմության ավարտին։ Շատերը նշում էին, որ միգուցե Կարենը չի կարողացել համակերպվել Մանեի աշխատանքին, չի կարողացել ընդունել, որ կինը կարող է իր հետ աշխատել։ Չէ՞ որ նրանք այս պահին նկարահանվում են «Գոյամարտ» հեռուստասերիալում։ Շատերի խոսքով, նրանց բաժանումից հետո միգուցե նրանցից մեկը լքի հեռուստասերիալը, քանի որ նրանք այլևս ամուսիններ չեն և միգուցե իրենց հարաբերությունները այնքան էլ լավ չեն։ Սակայն Կարեն Հովհաննիսյանը հարցազրույցի ընթացքում նշում է, որ իրենք ադեկվատ մարդիկ են, կարողանում են այնպես անել, որ իրենց ամուսնալուծությունը որևէ վատ կողմ չունենա և հատկապես դստեր կյանքում փորձում են ամեն բան անել, որ նա չնկատի, որ լիարժեք ընտանիքը այլևս անցյալում է։ Թե ինչն է իրականում այս զույգի բաժանման պատճառը, ինչու սիրելի դերասանները այլևս դադարեցին միմյանց հետ ամուսիններ լինել, ինչ սև կատու անցավ նրանց միջով, դժվար է ասել, մեզ մնում է ձեզ ներկայացնել Մանե Հակոբյանի հրապարակումները ամուսնու ամուսնալուծության մասին հայտարարելուց հետո։ Օրինակ, ինքը սա էսքան դեռ կա, ես իրեն էսքան եմ, էսքան դեռ չեմ օգտագործել, բայց ես պետք է նա շպրտեմ, որովհետև ինքը կրեմային պրոդուկտ է և ժամկետի մեջ չի այլևս, արդեն մեկ ամիս կլինի ժամկետն անցել։ Ինքը թափվում է միանշանակ ու որոշել եմ չգնել այնպիսի բաներ, որոնք ես ունեմ, օգտագործում եմ, որ նորը չգնեմ ու հինը էլի տենց մնա, հետո մի օր էլի շպրտեմ, մի խոսքով ափսոս են, շատ ափսոս են, օրինակ, այս highlighter-ն էլ իրա ժամկետն էլ է արդեն մոտ մի ամիս անցել, էլ չեմ գնելու նոր պրոդուկտ, մինչև նախորդը չվերջանա։ Իրականում մի քիչ և մի քիչ շատ տխուր ա, որ ես հարցը ChatGPT-ի հետ եմ քննարկել, բայց հարց ունեմ։ Այս blush-ը կարելի է օգտագործել ավելի երկար, քան իրա վրա նախատեսված ժամկետն է, եթե իրա տեքստուրան չի փոխվել, մաքսիմալ հերմետիկ պայմաններում ա պահվել և մաքուր կոկիկ ա օգտագործվել, ասեց, որ սովորաբար օգտագործվում է նաև մոտ 2 տարի։ Խնդրում եմ, եթե մասնագետներ կան իմ էջում, կարող եք ինձ խորհուրդ տալ, ես սա ամեն դեպքում դեն նետեմ, թե կարելի է դեռ օգտագործել և չվնասել։ Երեկ դերասան Կարեն Հովհաննիսյանի մասնակցությամբ հաղորդումը տարածվեց համացանցով մեկ, որտեղ վերջինս առաջին անգամ անկեղծ խոստովանում էր իր և Մանե Հակոբյանի հարաբերությունների մասին։ Նա նշում է, որ ինքն ու Մանե Հակոբյանը այլևս ամուսիններ չեն, նրանք ամուսնալուծվել են։ Դերասան Կարեն Հովհաննիսյանի խոսքով, այս նոր կարգավիճակը արդեն մեկ ամսվա պատմություն ունի։ Կարեն Հովհաննիսյանը հարցազրույցի ընթացքում նշում է, որ ինքն ու Մանե Հակոբյանը հասկացել են, որ այլևս չեն կարող լինել ամուսիններ և կայացրել են տվյալ որոշումը։ Կարեն Հովհաննիսյանը նշում է, որ քանի որ իրենք ունեն փոքրիկ դուստր, ամեն բան անում են, որպեսզի երեխան չհասկանա ծնողների բաժանումը և չհասկանա ու չգիտակցի ստեղծված իրավիճակը։ Կարեն Հովհաննիսյանը նշում է, որ ամեն բան անում են, որպեսզի երեխան չնկատի երկուսի բացակայությունը, միասին համատեղ չապրելը և այդպես շարունակ։ Բաժանումը փորձում են դեռևս փոքրիկից թաքցնել։ Համացանցում մեկնաբանություններ են գրում շատերն այն մասին, որ այս զույգը այդպես էլ ի սկզբանե միմյանց ներդաշնակ չի եղել, նրանք միմյանց անհամապատասխան են եղել։ Շատերն էլ նշում են, որ տարիքային տարբերությունը միգուցե իր սև գործն արել է։ Շատ մարդիկ էլ նշում են, որ Մանե Հակոբյանի նոր աշխատանքը Գոյամարտ հեռուստասերիալում նկարահանվել է, միգուցե իր ազդեցությունն է ունեցել դերասան ամուսինների բաժանության մեջ։ Իրականում ինչ է եղել, ինչու է այս զույգը եկել բաժանման որոշման, դժվար է ասել, սակայն պարզից էլ պարզ է, որ այստեղ մի բան այն չէ, երբեմնի ներդաշնակ միմյանց սիրող ամուսինները ինչու որոշեցին այլևս մեկ տանիք չկիսել։ Նշենք նաև, որ դերասան Կարեն Հովհաննիսյանի մասնակցությամբ այս հաղորդումի տարածումից հետո Մանե Հակոբյանը շարունակում է ինստագրամյան հարթակում հրապարակումներ անել իր աշխատանքային գործունեությունից և ցույց է տալիս, ասես թե ոչինչ չի եղել և չի անդրադառնում ամուսնու սկանդալային հայտարարությանը։ Դերասան Կարեն Հովհաննիսյանի կինը, դերասանուհի Մանե Հակոբյանը բավականին սիրված է և ակտիվ է հանրության շրջանում։ Մանեն պարբերաբար հրապարակումների տեսքով է հանդես գալիս, ցույց տալիս դստեր մասնակցությամբ տեսանյութեր ու հոլովակներ, ինչպես նաև ժամանակ առ ժամանակ հրապարակումների տեսքով խոսում է այս կամ այն իրավիճակի իրադարձության մասին, որը անհանգստացնում է իրեն։ Այսօր Մանե Հակոբյանն ինստագրամյան էջում հուզիչ հրապարակում է արել, ցույց տալով, թե ինչպես է հետևում մանկական Եվրատեսիլ 2025-ին և ինչպես է մեր պատվիրակի ելույթին հետևելիս արտասվում։ Մանեի փոքրիկն ասում է՝ ինչու ես լալիս, մայրիկ, իսկ Մանեն էլ նշում է, որ չի կարողանում բացատրել, ինչքան է սիրում մանկական Եվրատեսիլը և առհասարակ մեր ներկայացուցչին։ Հավելենք նաև, որ ավելի վաղ տեղեկացրել էինք, դերասանուհին ինստագրամյան էջում հանդես է եկել հրապարակումով, նշելով, որ իրականացրել է երկար տարիների իր երազանքը։ Վերջինս մասնակցել է «Կնոջ կյանքի բարեփոխում» Ֆեմինա հաղորդաշարին և որոշել գնալ փոփոխության։ Կյանքիս ամենաճիշտ ու անհրաժեշտ փուլում ստացա առաջարկը իրագործելու գլխումս վաղուց ծնված ու հասունացած ցանկությունները։ Անհավանական շնորհակալ եմ Յուրևնա Մարինային և Ֆեմինա AM-ի ողջ թիմին։ Նշենք նաև, որ երևում է, որ Մանե Հակոբյանը վիրահատել է իր քիթը։ Հավելենք նաև, որ Մանե Հակոբյանը վերջին շրջանում առավել շատ սիրվեց նկարահանվելով «Վերջին զանգը» հեռուստասերիալում։ Թեպետ այս սիրված հեռուստասերիալում Մանե Հակոբյանի դերը շատ կարճ տևեց, այնուամենայնիվ երկրպագուները հերթական անգամ սպասում են դերասանուհուն տեսնել այլ նախագծերում։ Թե ինչն էր պատճառը, որ Մանեի դերն այդքան կարճ տևեց, դժվար է ասել, սակայն պարզից էլ պարզ է, որ Մանե Հակոբյանը շատ էր սիրել այս թիմը և շատ էր սիրում այստեղ նկարահանվելը։